գարի քისი ձեր ֆինանսական հեղափոխությունը հանգստի զորությունը գլուխ 10-րդ կրկնակի ճափի խորուրդը ես խոսեցի այն մասին թե ինչ է շապատվա հանգիստը և որ այն հնարավոր է կրկնակի ճափի դեպքում։ Ձեր մտքում պետք է որ լինի հետևյալ հարցը. ինչպես ստանալ կրկնակի ճափը։ Ուրախ եմ, որ տվեցիք այս հարցը։ Այս հարցի պատասխանը ստանալու համար վերադառնանք այն պատմությանը, որտեղ Հիսուսը կերակրեց 5000 մարդու 5 հացով եւ 2 զկով։ Եվ երբ որ արդեն շատ ժամանակ էր անցել, Նրան աշակերտները մոտ եկան եւ ասացին, թե այստեղը անապատ է եւ ժամանակն էլ արդեն ուշ։ Արցակիր դրանց որ 4 կողմի շեները եւ ցյուղերը գնան, իրենց համար հաց αρնեն, որովհետեւ այստեղ ուտելու բան չունեն։ Նա էլ պատասխանեց եւ նրանց ասաց. «Դուք տվեք նրանց ուտել»։ Նրանք էլ ասացին նրան. «Գնանք 200 դահեկանի հաց αρնենք եւ դրանց տանք, որ ուտեն» նայել նրանց ասաց քանի հաց ունեք գնացեք եւ տեսեք երբ որ գիտացին նրան ասացին 5 եւ 2 ձու եւ հրամայեց նրանց որ ամենը գունդ գունդ կանաչ խոտի վրա նստեն եւ դաս դաս նստեցին 100 100 եւ 50 50 եւ այն 5 հացը եւ 2 ձուք նառած դեպի երկինք նայեց օրհնեց կտրեց հացերը եւ իր աշակերտներին տվեց որ գցեն նրանց արջևը եւ այն երկու զուկը բաժանեց ամենին եւ ամենը կերան եւ կշտացան եւ փշրանկներից 12 կողով լիքը վեր առան եւ ձկներից էլ եւ հաց ու տողները 5000-ի չափ մարդիկ էին մարկոսի ավետարան 6-րդ գլուխ 35-ից 44 խոսքեր ավելի վաղ մենք խոսել ենք այս պատմության մասին բայց Այն բառոնակում է իսկապես կարևոր բանալիներ կրկնակի շափի մասին։ Հիսուսը երբնականորեն բազմապատկեց հացը եւ ձուկը եւ բոլորը կերան, ինչեոր կշտացան։ Ես ենթադրում եմ, որ այնտեղ կար մոտավորապես 20000 մարդ, ներառյալ կանայք եւ երեխաները։ Այն որ բոլոր մարդիկ կերագրվեցին 5 հացով եւ 2 ձկով, ինչեոր կշտացան անկասկած աստոգործներ մենք կարող ենք տեսնել թակավորության մեծությունը եթե ինչպես էր այն գործում բայց პარզապես կերակրվելը լիարժեքորեն չի պատկերում այն ինչ տեղի ունեցավ եւ եթե կան գ առնեք այդտեղ դուք չեք նկատի կրկնակի ճապը եկեք ավելի խորը ուսումնասիրենք այս պատմությունը եւ ամենը կերան եւ կշտացան եւ աշակերտները շրանկներից 12 կողով լիքը վեր առան եւ ձկներից էլ եւ հացը ուտողները 5000-ի չափ մարտիկ էին ի՞նչ է ցույց տալիս այս հատվածը որ այն բանից հետո երբ բոլորը կշտացան հացի եւ ձկան կտորների 12 լիքը կողով հավակվեց կրկնակի չափի սահմանումն է ունենալ ավելին քան բավական է բավականը կշտանալն է Բայց մարդկանց կշտանալուց հետո մնացած 12 զամբյուղը կրկնակի չափն է, որն ավելի քան բավական է։ Թույլ տվեք, որ մի պահ ձեր միտքը յուրացնի այս տարբերությունը։ Ուզում եմ, որ հստակ տարբերեք կշտածած կամ հագեցած լինելը կրկնակի չափից։ Ժամանակը չի բավականացնում, որ ավելի խորը բացատրեմ, թե ինչպես Հիսուսը բերեց թակավորության զորությունն այդ իրավիճակում։ Այս պատմության առաջին մասը կատարելու, այսինքն 5000 մարդու կշտածնելու համար։ Բայց դուք կարող եք գտնել այս հատվածի ամբողջական բացատրությունը այս գրքաշարի առաջին գրքում, որը կոչվում է Ձեր ֆինանսական հեղափոխությունը, համազայնության զորությունը։ Փոխարենը ես ցանկանում եմ կենտրոնանալ կրկնակի ճափի կամ ավելցուկի վրա։ Եթե ինչպես Այն արտահայտվեց այս պատմության մեջ։ Այո, այս պատմությունը զարմանալի է։ Բոլոր 20000 ներկաները կշտացան, սահրաշք է։ Բայց Աստծո ཐակավորության մեջ կա ավելին, քան պարզապես կշտանալը կամ հագենալը։ Թեև դուք անկասկած պետք է հագենակ, ոչ թե ավելցուկին անցնելը։ Հագենալը հրաշալի է, բայց ի՞նչ կլինի վաղը։ Ես փորձում եմ ցածատրել, որ եթե ձեր նպատակը միայն կշտանալն է կամ հագենալը, ի՞նչ կլինի, երբ դուք կրկին քաղց զգաք։ Շատ քրիստոնյաներ հագեցած վիճակում են, բայց չունեն կրկնակի ճափը։ Այնուամենայնիվ կրկնակի ճափն է, որ տալիս է Աստծո շափատվահանգիստը։ Հագեցած լինելը միայն ժամանակավոր միջոց է, այն չի լույսում մտակարարման խնդիրը։ Գիտելիկ ն այն մասին, որ դուք կրկին խաց եք զգալու, նույնիսկ եթե ներքա պահին խացած չեք, միևնույնն է՝ դուք բացում վախի համար, եւ դուք շարունակում եք ձեր վածքը գոյատևման մտածելակերպով։ Ոչ, գոյություն ունի ավելի լավ կյանք, քան պարզապես հագենալու նպատակով ապրելը։ Դուք չեք կարող մեծ բաներ կառուցել ունենալով հագենալու մտածելակերպ։ Ձեր տեսիլքը սահմանապակված կլինի հագենալով միայն այսօրվա օրով։ Եթե ձեր նպատակը միայն հագենալն է, այն դեռ գոյատևման նպատակ է եւ գտնվում է այս աշխարհի տանջանքով եւ քրտինքով աշխատանքի համակարգում։ Հագենալու ձգտումն ուղված է ներկային, կրկնակի չափը կառուցում է ապագան։ Թույլ տվեք մի օրինակ վերել այն մասին, Ինչպե՞ս է մտածում մեր մշակույթը եւ եկեղեցու մեծ մասը։ Հարցրեք ցանկացած մարդու ֆինանսական վիճակը եւ դուք բազմաթիվ պատասխաններ կստանաք, որոնցից շատերը հավանաբար դրական չեն լինի։ Բայց եթե դրական պատասխան ստանաք, եթե ինչ որ մեկնassi, մեր գործերը լավ են։ Հարցրեք այդ մարդուն, որքան ժամանակ է որ մարել եք ձեր տան բարդքը։ Այդ մարդը հավանաբար կհարի իր աչքերը ձեզ վրա եւ կասի. Իմ տան ապարդքը լիովին մարված չէ։ Ես պարզապես նկատի ունեի, որ մենք փակում ենք մեր բոլոր հաշիվները եւ որոշ գումար ունենք բանկում։ Հրաշալի է, կպատասխանեք դուք։ Նշանակում է ձեր գործերն իսկապես լավ են։ Ասեք ինձ, ձեր գումարը բանկում 10000 դոլարից ավելի է։ Իհարկե կարող եմ ենթադրել, որ ոչ ոք նման հարց չի տա, բայց պատկերացրեք, որ տալիս եք այդ հարցը եւ այդ մարդը պատասխանում է. Ոչ, մենք 800 դոլար ունենք բանկում։ Մարդիկ լրջորեն մտածում են, որ իրենց ֆինանսները լավ վիճակում են, եթե իրենք ունեն գեղեցիկ մեքենա, գեղեցիկ տուն եւ մի փոքր գումար բանկում։ Նրանց կյանքը հագեցած է։ Այնուամենայնիվ կա ավելին։ Ինչ կասեք, եթե ունենակ տուն առանց որևէ պարտքի եւ 100000 կամ 500000 դոլար բանկում։ Ահա եւ ավելսուկով կյանքի պատկերը շատերի համար։ Հագեցած լինելը լավ է եւ անհրաժեշտ, բայց ձեր սննդի մարանում 12 կողով հաց եւ ձուկ ունենալը ավելի քան բավական է եւ դա խաղաղություն է հաղորդում ձեզ։ Մեկ անգամ քննարկում էին իմ հաջախորդներից մեկի ֆինանսները։ Ստուգելով նրա պարտքերը, տեսավ որ նա գրեթե 40000 դոլար պարտք ունի իր վարկային քարտերով։ Տեսան նաև որ մոտավորապես 40000 դոլար կանխիկ գումար ունի իր չեկային հաշվին։ Ջո ասաց՝ «Ես այստեղ նույնիսկ մտածելու կարիք չկա։ Դու այնքան կանխիկ գումար ունես, որ կարող ես լիովին մարել քո երեք վարկային քարտերի պարտքը»։ Գովարկային քարտերի part-ի տոկոսադրույքը 18% է, իսկ քոչեկային հաշվի տոկոսադրույքը 1%։ Մարիր գովարկային քարտերի part-ը քո կանխիկ գումարով։ Բայց գիտեք ինչ, Ջոն ասաց, որ չի ցանկանում անել դա։ Ես զարմացած հարցրի նրան պատճառը։ Նա ասաց, որ իր քոչեկային հաշվին կանխիկ գումար ունենալու շնորհիվ նա ապահով եւ ավելի հարուստ է զգում իրեն։ Ես նայեցի նրան։ Ինչ նկատի ունես ասելով, որ հարուստ ես զգում քեզ։ Դա պատրանք է։ Թեև քո checkable-ին հաշվի 40000 դոլարը քոնն է, իրականում դու չունես 40000 դոլար։ Քանի որ դու արդ կես 40000 դոլար քո վարկային քարտերի ընկերություններին։ Դու թյուրընկալում ունես եւ շատ փող ես վճարում այդ խափեությանը հավատալու համար։ Մենք գրեթե մեկ ժամ զրուցեցինք Եվ նա այդպես էլ չհասկացավ, թե ինչու պետք է օգտագործեր գոնե իր չեկային հաշվի գումարի մեծ մասը իր པարդ կմարելու համար։ Նա հիշեցրեց ինձ, որ շատ է աշխատել այդ գումարը կուտակելու համար։ Եվս մեկ ժամ անց ես տեղի տվեցի եւ տուն գնացի։ Նա խապված էր։ Պահելով այդ գումարն իր չեկային հաշվին, նա չէր ստանում ոչ մի ապահովություն։ Ես գիտեմ, որ նա լավ զգացողություն ուներ, երբ փոստով ստանում էր իր բանկային քաղվածքը, որում նշված էր, որ բանկում ինքն ունի 40000 դոլար։ Բայց որpesին է հասկանար իր իրական վիճակը, պետք է նաև ծածեր իր վարկային քարտերի քաղվածքները։ Հագեցած լինելը հրաշալի է, բայց այն կարող է ապահովության կեղծ զգացում հաղորդել ձեզ։ Դուք պետք է մի փոքր առաջ նայեք եւ գիտակցեք, որ այն ինչ հենց նոր սփարեցիք, չի կարող ողկալ ձեր կարիքները մի քանի ժամ անց։ Դուք կրկին քաղսկզգաք։ Եթե դուք փնտրում եք միայն արագ լուծումներ եւ ձեր կարիքները լրացնելու արագ ձևեր, բաց կթողնեք միակ բանը, որն իրականում կարող է փոխել ձեր կյանքը՝ կրկնակի ճափ։ Մեծանալով այս աշխարհի տանջանքով եւ քրտինքով աշխատանքի անիցված ֆինանսական համակարգում մենք երազում ենք մեկ բան՝ կանգ առնել։ Ես խոսել եմ այս մասին նախորդ գլուխներից մեկում։ Մենք չենք երազում ավելի շատ աշխատելու կամ եւս մեկ աշխատանքային հնարավորություն ունենալու մասին, քանի որ անկեղծ ասած մենք արդեն իսկ ցանրաբեռնված ենք զգում մեզ և պարզապես դիմանում էինք ոչ միև հաջորդ արձակուրդը Ստրուկները չեն երազում ավելի շատ աշխատելու մասին Ստրուկները երազում են ուրփադ երեկոյի ոչ թե երկու շաբթի առավոտվա մասին Ինչու որովհետև ստրուկները երազում են միայն մեկ բան կանգ առնել Լսեք ծանրաբեռնված եւ անհամբեր կանգ առնելուն սпасող մտածելակերպ նա առաջընթաց չիտաձես Նույնիսկ եթե մի հրեշտակ գա ձեր ննջասենյակ եւ աստծուց տրված որևէ գաղափար տա, ձեր միտքը կխոչընդոտի, որ անեք դա։ Գրի առեք հետեւյալը։ Դուք պետք է զգ տեք ավելիին, քան հագեցած լինելն է, որเปզի վերցնեք կրկնակի ճափը։ Այս բնդումը կրկնակի ճափը ստանալու բանալին է։ Ես գիտեմ, որ այս բանին այն շատ բան չի ասում ձեզ, բայց դա կփոխվի։ Ցույց տալու համար թե ի՞նչ նկատի ունեմ։ Ուզում եմ եւս մեկ նշում անել 5000 մարթուն կերակրելու պատմության մասին այս անգամ Հովանեսի ավետարանից, ոչ թե Մարկոսի։ Մենք գտնում ենք որոշ 만րամասներ Հովանեսի պատմության մեջ, որոնք չկան Մարկոսի ավետարանում։ Եվ Հիսուսը հացերն առավ, գողացավ եւ բաժանեց աշակերտներին, եւ աշակերտներն էլ նստողներին նույնպես эл ձկներից որ çap որ կամեցան եւ երբ որ կշտացան ասաց իր աշակերտերին ժողովեք ավելացած կտորները որ բան չկորچی հովանեսի ավետարան 6-րդ գլուխ 11 եւ 12 խոսքեր այս պատմության մեջ հովանեսի տարբերակում տեսնում ենք որ հենց հիսուսը պատվիրեց նրանց հավաքել ավելացած կտորները որ ոչինչ չվադնվեր Ուզում եմ, որ հասկանաք սա։ Նա ստիպված էր պատվիրել, որ նրանք անեն դա, քանի որ նրանք չէին տեսնում այդ հնարավորությունը։ Պատկերացրեք ձեզ նրանց փոխարեն։ Դուք կուշտ եւ հագեցած եք, եւ միայն ցանկանում եք ապրել ու մի քիչ քնել։ Այս աշխարհի անեծքի դաստիարակության եւ ձեր ստերկական մտածելակերպի պատճառով, երբ դուք հագենում եք, ժամանակն է, որ կանգ առնեք ստերկական մտածելակերպն աշխատում է միայն երբ այն հարգադրված է իսկ երբ հարգադրված չէ երբ այն հագեցած է կանգ է առնում հիսուսը ստիպված էր պատվիրել նրանց հավաքել այն ինչ նան միջապես նրանց աչքի արջեver այդ կտորներն ամենուր նրանց շուրջն էին գետնի վրա սակայն նրանք ջանք չէին անում որ վերցնեին Եվ քրկին նրանց կարծիքով ինչին էին պետք այդ կտորները բացի դրճուններին կերակուր դառնալուց Հիսուսը փորձում էր ինչ որ բան սովորեցնել նրանց մի շատ կարևոր բան նա ճշտում մծրեց այն բանից հետո երբ պատվիրեց նրանց հավաքել բոլոր կտորները որ բան չկորչի բայց ինչ նշանակում յուրականչյուրը կույشته յուրականչյուրը հագեցած է Եվ ոչ ոք այլևս հաց եւ ձուկ չի ցանկանում։ Ամեն դեպքում ոչ իմա։ Բայց խնդիրը հետեւյալն է. առանց հավաքելու ավելին, քան ձες անհրաժեշտ է, դուք չեք վայելի շփاطվա հանդիստը։ Երբ իսրայելացիները հավակում էին մանանան վեցերորդ օրը, նրանք պատվեր ունեին հավաքել ավելին, քան անհրաժեշտ էր իրենց։ Այն ավելցուկը, որը նրանք հավակում էին այդ օրը, դառնում էր նրանց մատակարարումը 7-րդ հանգստի օրվա մեջ Հիսուսը սովորեցնում էր իր աշակերտերին ձգտել ավելիին, քան հագեցած լինելն է եւ ձգտել թակավորության ամբողջական մատակարարմանը Կրկին հագեցած մարդը չի կարող կառուցել, բայց կրկնակի չափ ունեցողը կարող է Հագեցած մարդը կլանել է այսօրվա հացը, բայց ավելացած 12 կողովները հնարավորություններ են ընձեռում ձեզ վաղվա օրվա համար։ Ահա այն բանալի սկզբունքը, որն ուզում եմ, որ հասկանաք։ Թեև դե աշակերտները չէին տեսնում այդ կտորները, մինչև որ Հիսուսը մատնացույց արեց, Աստված արդեն տվել էր նրանց շափատվահանգիստը, կրկնակի ճապը։ Նրանք պարզապես չեն տեսնում դա։ Թակավորությունն արդեն մատակարարել էր կերակուրը, բազմապատկել էր հացը եւ ձուկը եւ կերակրել էր բոլոր մարդկանց։ Սակայն թակավորությունը միշտ կրկնակի ճափով է մատակարարում։ Աստված երբեք չի մատակարարում միայն հագեցնելու համար։ Նա mashtapes մատակարարում է ավելին, քան բավական է։ Խնդիրն այն է, որ մի գուցե դուք չեք տեսնում դա։ Տվեք եւ կտրվիzես լավ ճափով թափտրված շարժված լիփ լիքը կտան ձեր գոգը որովհետեւ այն ճափով որ ճափեք նրանով կճափվիzես Ղուկասի ավետարան 6-րդ գլուխ 38 խոսք Տվեք եւ կտրվիzես լավ ճափով թափտրված շարժված բայց այս խոսքը չի ավարտվում սրանով Ձեր ճափը, ཐապ տրված եւ շարժված, ձեր մատակարարումն է այսօրվա համար։ Բայց այս խոսքը շարունակվում է։ Լիփ-լիքը, լիփ-լիքը կրկնակի ճափն է։ Աստված մշտապես կրկնակի ճափով է մատակարարում։ Դա երբեք չի մատակարարում այնքան, որ պարզապես բավական լինի։ Բայց եթե դուք չիմանաք այդ մասին եւ լիփ-լիքը ծորենը ཐապվի, Ми գուցե թողնեք այն գետնին, քանի որ դուք լիովին կենտրոնացած կլինեք ձեզ հագեցնող ճափի վրա, եւ չեք պատրաստվի վերցնել ավելին, քան բավական է։ Եթե այդպես վարվեք, դուք չեք վերցնի եւ չեք վայելի կրկնակի ճափը։ Բայց եթե հասկանաք, թե ինչպես է գործում թակավորությունը, եթե իմանաք լիակատար մատակարարման մասին եւ սпасեք դրան, Դուք պատրաստ կլինեք գործի անցնել եւ վերցնել այն, ինչ Օստվաց տալիս է ձեզ։ Թույլ տվեք եւս մեկ օրինակ ^{*}. Եվ Սիմոնը պատասխանեց եւ ասաց նրան. Վարդապետ, ամբողջ գիշեր աշխատեցինք եւ ոչինչ չբռնեցինք, բայց քո խոսքի համար ուրկանը կգցեմ։ Եվ երբ որ այսարին ձկների մի մեծ բազմություն ներս փակեցին եւ նրանց ուրկանը պատրվում էր եւ նշան էին անում միուս նավի մեջ լինող ընկերներին որ գան իրենց օկնեն եւ նրանք եկան եւ երկու նավը լծրին ինչեւ որ թաղվում կամ խորտակվում էին Սիմոն Պետրոսնել տեսնելով անկավ Հիսուսի ցնկերի արչև եւ ասաց ինձից դուրս գնա որ ես մեղավոր մարդ եմ Տեր որովհետև ահ պատեց նրան եւ ամենքին эл որ նրա հետ էին այն ձկների ворսի համար որ բռնեցին այնպես эл զեբեդիայի ворթիներին հակոփոսին եւ հովանեսին որ սիմոնի ընկերներն էին ղուկասի ավետարան 5-րդ գլուխ 1:11 խոսքեր սա հատված է մի պատմությունից որն ավելի վաղ կարդացինք Պետրոսի դրամատրական տակ եղած երկու նավերը գրեթե խորտակվում էին ձկների շատությունից, թակավորության միջամտության շնորհիվ։ Դա հակառակ էր նրա պատկերացմանը ձկնորսության մասին, և դա ցնցեց նրան։ Բայց ի՞նչ տեղի կունենար հաջորդ անգամ, երբ Հիսուսն ասեր նրան. «Պետրոս, գնա խորը ջրերը և կորսաս այնքան ձուկ, որքան ցանկանաս»։ Կարծում եք, նա կգնար երկու նավով չեմ կարծում նա կհավաքեր այնքան նավեր որքան կկարողանար վերցնել իր ընկերներից ինչու քանի որ նա կունենար այլ սпасում եւ գիտելիք այն մասին թե ինչպես է ցօրցում թակավորությունը այս քննարկման նպատակն է ցույց տալ ձեզ որ դուք չեք տեսնում ամբողջ մատակարարումը որն աստված ուղարկում է իհարկե հիմնականում այդ մատակարարումը չի լինի թղթադրամների տեսքով բայց կլինի գաղապարների աստծո կողմից նախորոշված հանդիպումների եւ սուրբ հոգու առաջնորդության տեսքով։ Եթե մենք պատրաստված չլինենք, այսինքն չունենանք ճիշտ պատկերացում կրկնակի չափի մասին, մենք կանցնենք այդ ամենի կողքով այս աշխարհի գոյատևման դաստիարակության պատճառով։ Հացի բազմապատկման պատմության մեջ Հիսուսը փորձում է սովորեցնել իր աշակերտերին, թե ինչպես է գործում թակավորությունը, թե ինչ կարող են սпасել եւ ակնկալել թակավորությունից։ Քանի որ նրանց ստերկական մտածելակերպը չեր տեսնում իրենց շուրջը գտնվող հացի ներուժն ամբողջությամբ, նա ստիպված էր սովորեցնել նրանց, որ տեսնեին այն։ Ինչ է դեստում Նայեք, դուք չեք տեսնում այն, ինչ Աստված պատրաստել է ձեզ համար։ Ուզում եմ մի փահ հիշեցնել ձեզ Ելից 16-րդ գլուխը, քանի որ ցանկանում եմ նշել եւս մեկ բան։ Եվ ամեն առավոտ ժողովում էին նրանից ամեն մեկն իր կերաጺ չափ ու արևը տականալիս հալում էր։ Եվ եղավ, որ 6-րդ ώρα կրկնապատիկ ուտելիք, այսինքն ամեն մեկի համար 2 օմեր ժողովեցին։ Եվ ժողովրդի բոլոր իշխանները եկան եւ պատմեցին Մովսեսին։ Եւ նա ասաց նրանց. Այս է ጢրոջ ասացը. ヴァաղը հանդստության սուրբ շափատն է ጢրոջ համար։ Ինչ որ եփելու եք եփեք եւ ինչ որ երացնելու եք երացրեք եւ ինչ որ կավելանա, ձեզ համար առავոտվա պահվելու թողեք։ Եւ նրան առავոտվա թողեցին Մովսեսի հրամայաጺ պես եւ չհոտեց ոչ էլ մեջը word եղավ։ Եվ Մովսեսն ասաց. Այսօր керек, որովհետև այսօր շաբաթ է ጢրոջ համար։ Այսօր դաշտի մեջ նրանից չեք գտնի։ Վեց օր պիտի ժողովենք նրան, բայց 7-րդ օրը, որ շաբաթ է, պիտի չգտնվի։ Եվ եղավ, որ 7-րդ օրը ժողովրդից ոմանք ժողովելու գնացին, բայց չգտան։ Եվ tern ասաց Մովսեսին. ինչեւ երբ չեք ուզում ողնել ին պատվիրաններն ու օրենքները Տեսեք, որ Տերը տվեց ձեզ շափատը, նրա համար վեցերորդ օրը ինքը ձեզ երկու օրվա հաց է տալիս։ Ամեն մեկն իր տեղը թողնստի, ոչ մեկն իր տեղից դուրս չգնա 7-րդ օրը, եւ Ժողովուրդը հանգստացավ 7-րդ օրը։ Ելից 16-րդ գլուխ 21-ից 30 խոսքեր։ Ինչպես ասացինք, կրկնակի ճապնային է, ինչը հնարավոր դարձրեց շափատը հանգիստ։ Բայց զարմանալին այն է, որ թեև Աստված արդեն մատակարարել էր կրկնակի ճափը 6-րդ օրը, շատերը գնացին փնտրելու այն շափատորը եւ չգտան։ Այնպես չէր, որ Աստված հավատարիմ չէր եւ չէր մատակարարել։ Նրանք պարզապես չէին տեսել այն, որովհետեւ չունեն ճիշտ պատկերացում կրկնակի ճափի մասին, որն արդեն տրվել էր 6-րդ օրը։ Նրանք միայն հավաքել էին այնքան, որքան բավական էր մեկ օրվա համար, ինչպես սովորաբար էին անում։ Այժմ երբ 7-րդ օրն էր, նրանք քաղցած էին եւ ոչինչ չէին գտնում։ Միգուցե նրանց տեսանկյունից Աստված չէր կատարել իր խոստումը, բայց Աստված կատարել էր իր խոստումը։ Նրանք պարզապես տեղյակ չէին կրկնակի իճափի սկզբունքից։ Եթե իմանային դա, аպա այլ կերպ կծրագրային ամեն ինչ որքան մարտիկ են այսօր թափառում փորձելով գտնել այն ինչի կարիքն ունեն եւ չեն հասկանում որ աստված արդեն ուղարկել է դա կարծում եմ այս հատվածում հետաքրքիր է այն որ աստված բարգացավ նրանց վրա բավականաչափ չհավաքելու համար հետաքրքիր է ինչպես կհնչեին նրա խոսքերը եթե խարոզվեին մեր եկեղեցիներում նա ով ծեր մեմատակարարում ցանողին եւ հաց կերակուրի համար նույնպես կմատակարարի եւ կավելացնի ձեր սեր մի pašարը եւ կմեծացնի ձեր արդարության հունցքը դուք կհարստանաք ամեն առումով որเปզի կարողanak արատաձեռն լինել ամեն իրավիճակում երկրորդ կորինթացիների թուղթ 9 գլուխ 10-11 խոսքեր Բորուսը շատ པարզ է խոսում այստեղ, բացատրելով աստծո թակավորության ազդեցությունը։ Դուք կհարստանաք ամեն բանում, որเปսի լիություն ունենաք կամ առատաձեռն լինեք ամեն իրավիճակում։ Իմ ënկեր, դրա համար անհրաժեշտ է կրկնակի ճափը։ Դուք չեք կարող առատաձեռն լինել ամեն իրավիճակում առանց ունենալու ավելին, քան բավական է։ Նախորդ գլուխներից մեկում պատմեցի ձեզ թե Ինչպես իմ ձեռնարկության գործարքների ծավալ նիմ գործընկերներից մեկի հետ բարձրացավ տարեկան 3-ից 4 միլիոն դոլարից եւ հասավ տարեկան 11 միլիոն դոլարի։ Այդ աճը տեր ունեցավ ընդամենը 1 տարում։ Ես նույնպես պատմեցի թե ինչպես դա տեղի ունեցավ։ Միգիշեր Աստված Երազ ցույց տվեց թե ինչ պետք է անեի։ Բայց այժմ պետք է ասեմ թե ինչ ասած ինձ, քանի որ հիմա դուք կհասկանաք դա։ Իմ երազումնա պարզապես երկու բար ասած։ Այո, ընդհանրեն երկու բար։ Այդ երկու բարերը փոխեցին իմ եկամուտը այդ տարվա ընթացքում բարձրացնելով այն 100 հազարավոր դոլարներով։ Առանց հավելյալ շուկայական մարտավարությունների եւ գովազդի։ Ես ոչինչ չփոխեցի իմ ընկերության աշխատանքի մեջ։ Ես փոխեցի ինձ։ Այդ երկու բարերը ցույցում էին Աստվորի, ես պետք է փոխեի իմ գործելակերպը եւ այդ փոփոխությունն ավելի քան քարապատկեց մեր գործը եւ իմ եկամուտը։ Որոնք են այդ բարերը, գահրցնեք դուք։ Պարզապես հետեւյալը։ Որսա պահը։ Այո, որսա պահը։ Եվ վերջ։ Այդ ամենը կատարվեց շնորհիվ այդ երկու բարերի։ Այո, Հենց դուք հասկանաք, որ Աստված միշտ կրկնակի ճափ է ուղարկում մատակարարելով մեզ, կհասկանաք թե ինչ էր նա ասում ինձ։ Իմ ընկերությունը, ինչպես եւ վաճառքով զբաղվող բոլոր ընկերությունները, եկամուտ է ստանում օկնելով մարդկանց։ Որքան ավելի արծունավետ է որևէ ընկերությունն օգնում մարդկանց, այնքան ավելի բարձր եկամուտ է այն ստանում։ Թեև սա ճիշտ է, նույնպես ճիշտ է այն փաստը, որ վաճարքով զբաղվող բազմաթիվ ընկերություններ չեն կարողանում հոգալ իրենց հաճախորդների կարիքները կամ ներկա հաճախորդների ոչ հետևողական եւ վատ սպասարկման կամ իրենց ընկերության համար նոր հաճախորդներ չգրավելու եւ չպահպանելու պատճառով։ Մեր պարագայում մենք անչափ զբաղված ենք, ու թեև դա վատ չէ, երբեմն մենք չենք արձագանքում մեր հաճախորդներին այնքան արագ, որքան ցանկանում էին։ Անձամբ ես աշխատում եմ ներդրումներ կատարող հաճախորդների հետ, եւ ինչ դա դուր է գալիս։ Բայց իմ զբաղվածությամբ պատճառով, երբ ինձ տրամադրում են որևէ հաճախորդի տվյալներ, ով ցանկանում է ներդրում կատարել, երբեմն ես պատասխան զանգ չեմ անում առաջին 24 ժամվա ընթացքում։ Ես դրական շարժառիթներ ունեմ, բայց փաստ է, որ չեմ անում դա։ Ինչպես գիտեք, երբ մարտիկ հարցեր են տալիս, Նրանց գործերով զբաղվում է այն ընկերությունը, որը պատասխանում է նրանց հարցերին։ Երբեմն ուշացնելով հնարավոր հաճախորդին զանգելը, նրա անznական ներդրումային կարիքները քննարկելու համար կարելի է կորցնել նրան։ Նա կարող է զանգել այլ մարդու, ով ավելի հասանելի է եւ կարող է պատասխանել իր հարցերին։ Թեև շատ բաներ կարող են չստացվել, լույսում նայն է, որ երբ մարդիկ հարցեր ունեն, Մենք պետք է հասանելի լինենք նրանց պատրաստի պատասխաններով։ Այնպես որ երբ Տերը տվեց ինձ այդ երկու բառը, ես գիտեի թե ինչ էր դա նշանակում։ Ես պետք է փոխեի իմ վերաբերմունքը, եթե իսկապես ցանկանում էի ինձ բարձրանալ այդ ընկերության 10 գլխավոր գործընկերների կազմում եւ 100 000 դոլարի բոնուսային չեկ ստանալ։ Ես պետք է ворսայի պահը Ես փոխեցի իմ աշխատանքային ոճը։ Նոր կանոն սահմանեցի։ Երբ ինչ որ մեկը ներդրումային խորհրդատվություն ստանալու հայտ ներկայացներ, ես հնարավորության դեպքում կզանգեի նրան մի քանի européenne և անմիջապես կայցելեի։ Մեզ դիմում են Ամերիկայի միացյալ նահանգների ամբողջ տարածքից և այդ որոշումը պահելը հեշտ չեր լինելու։ Բայց որոշեցի այդպես վարվել։ Ես Զանգեծի Իմ անկերության տնորենին եւ Պատմեցի այն, ինչ Աստված ասել էր ինձ։ Պատվիրեցին նրան, որ Իմ բոլոր ներկայացուցիչներին փոխանցի, որ նրանք աշխատեն նույն վերաբերմունքով, որ سان ցանկացած հնարավորություն։ Երբ այդ տարին ավարտվեց, մեր գործարքների ընդհանուր ծավալն այդ ընկերության հետ կազմեց 11 միլիոն դոլար։ Ինչը պահանջվում էր նրանց գործընկերների լավագույն տասնյակում լինելու համար։ Եվ բացի այդ, մենք նույնպես միլիոնավոր դոլարների շահույթ ստացանք համագործակցելով այլ ընկերությունների հետ։ Ին բացահայտումը հետևյալն էր. մենք չփոխեցինք ոչինչ մեր աշխատանքի մեջ, պարզապես սկսեցինք արագ արձագանքել, երբ հնարավոր հաճախորդները ցանկանում էին խոսել մեզ հետ։ Հասկանում եք, Տերն ասում էր ինձ, որ ավելցուկը շափատվահանգիստը արդեն տրված էր։ Նա արդեն տվել էր, պարզապես ես չէի տեսնում այն։ Ինպես որ գոյություն ունի թակավորության օրենք կրկնակի ճափի մասին, որն ոκնում է ստանալ կրկնակի ճափը։ Կրկնակի ճափը մշտապես տրված է։ Աստված մշտապես կրկնակի ճափով է մատակարարում։ Աստված երբեք չի մատակարարում միայն այսօրվա համար, նա մշտապես մատակարարում է կրկնակի չափով։ Կրկին, մեր խնդիրն այն է, որ մենք չենք տեսնում կրկնակի չափը, բայց կա ավելի մեծ խնդիր։ Մենք նույնիսկ չգիտենք կրկնակի չափի մասին, այդ պատճառով չենք էլ փնտրում այն։ Ինչ դուր է գալիս այն, ինչ ասաց Հիսուսը, որ բան չկորչի։ Աստված ուղարկել է ամենը եւ նա ցանկանում է որ դուք ունենաք դա։ Նա բարգացած էր որ մարդիկ մանանային փնտրում 7-րդ օրը, այնինչ նա արդեն ուղարկել էր այն։ Նա հիշեցրեց Մովսեսին, որ ինքն արդեն ուղարկել էր այդ 6-րդ օրը, որเปզին նրանք հավաքեին եւ վայելեին շաբաթվահանգիստը։ Ըստեյցյան Աս նա ասում է նրանց՝ շաբաթ ինձ համար չէ, այն ձեզ համար է։ Ահա թե ինչու եմ ես կրկնակի չափ ուղարկում ձեզ։ Կարելի է գրեթե լսել նույնը Հիսուսի խոսքերում։ Տղաներ, վերցրեք այս կտորները եւ ափահեք բոլորը։ Աստված ուղարկեց սա, որ դուք հավաքեք, վայելեք կրկնակի չափը եւ հանգիստ գտնեք։ Երբ Հիսուսը կերակրեց 5000 մարդու 5 հացով եւ 2 ձկով, աշակերտները չտեսան կերակուրի կտորները։ Նրանք նույնիսկ չէին փնտրում դրանք։ Բայց Հիսուսը պատվիրեց նրանց հավաքել այդ կտորները, որเปզի այդ հունցքը չկորչեր։ Այսօր մեզ անրաժեշտ է Սուրբ Հոգու օգնությունը, որเปզի դա դարենք մտածել միայն հագենալու մասին եւ վերցնենք կրկնակի ճապը։ Եթե հարցնենք նրան, նա ցույց կտա այն, ինչը մենք չենք տեսնում։ Հուսով եմ հասկացաք, որ կրկնակի ճապն արդեն իսկ տրված է ձեզ։ Դուք parzapes պետք է վերցնեք այն։ Քանի որ կրկնակի çapը միակ փախուստն է այս աշխարի տանջալի աշխատանքով եւ քրտինքով գոյատևելու անեցքից, սատանան ատում է այն։ Նա կարող է փորձել համոզել քրիստոնյաներին, որ եթե նրանք երկու աշխատանք ունեն եւ հազիվ են փակում իրենց հաշիվները, նրանք լավ ֆինանսական վիճակում են։ Բայց նա ուզում է կանգնեցնել այն քրիստոնյային, Օվունի միջոցներ աստծո թակավորությանը աջակցելու համար եւ ազատը ֆինանսական վախից ու անհանգստությունից։ Սատանային նպատակն է պահել ձեզ սնանք վիճակում՝ ստրկացված, խղճուկ գոյատևմանը ձեր կյանքի բոլոր օրերում, որ ոչ մի ազդեցություն չունենակ։ Փողն ազդեցություն է։ Անկասկած սատանան ցանկանում է կանգնեցնել աստուօրնությունը։ Ահա թե ինչու է անչափ կարևոր որ հասկանաք այն, ինչ ասելու եմ ձեզ։ Կրկնակի շափը ཐակնված է։ Լավ, ժամանակն է որ հանգիս թողնենք աշակերտներին։ Կար պատճառ թե ինչու նրանք չեն տեսնում այդ ավելցուկը։ Իհարկե, ինչպես ասացինք, նրանք չեն փնտրում այն, բայց իրականում կար եւս մեկ գործon։ Սովորաբար դուք չեք հավաքում մնացորդները։ Ես նկատի ունեմ, որ նրանց կարծիքով այդ հացի եւ ձկան կտորները պարզապես մնացորդներ էին։ Ինչու էր այն մետաղադրամը, որով Պետրոսը պետք է վճարեր իր հարկերը, թաքնված ձկան բերանում։ Ում մտկով կանցներ փնտրել այն այնտեղ։ Ով կմտածեր, որ երկու նավում գտնվող մասնագիտացած ձկնորսները, որոնք ծուկ էին ворսածել ամբողջ ጊշեր եւ ոչինչ չէին բռնել։ Կունենային ամենամեծ ворսն իրենց կյանքում մի րաբունու ծուցման պատճառով։ Ով կմտածեր, որ այն կինը 4-րդ թակավորած 4-րդ գլխում, ով ոչինչ չուներ իր տանը, բացի մի շիշ յուղից, եւ արդեն պետք է սնան գայտարարվեր։ Ինչ որ կերպով այնքան յուղ կունենար, որ դա թույլ կտար նրան վճարել բոլոր պարտքերը եւ ազատ լինել։ Ոչ ոք ով կմտածեր, որ գարի քիսին, ով նախaverջին աշակերտներ իր դասարանում, ըստ առաջադիմության։ Այսօր միլիոնատեր կլիներ եւ ամեն օր կքարոզեր հազարավոր մարդկանց աշխարհով մեկ։ Ոչ ոք, բոլոր այս պատմություններում Աստված օգտագործեց անսպասելին իր վիճակը փոխելու համար։ Եթե առատությունը կրկնակի ճափը ակնհայտ լիներ եւ პარզապես գտնվեր ինչ որ տեղում, Սատանան կտեսներ այն եւ կփորձեր խլել կամ գողանալ, ահա թե ինչու Աստված իծույց չի անում իր ᱜանձերը։ Դրանք թաքնված են։ Սատանան ատում է, երբ դուք հագեցած եք եւ մտակարարվում եք, բայց ամենից ատելին նրա համար այն է, երբ դուք մուտք եք գործում առատության եւ շափատվա հանդստի մեջ։ Թույլ տվեք մի բան ցույց տալ այն մասին, թե ինչպես է Աստված գործում այս աշխարհում ինչը դուք պետք է հասկանաք այլ աստծո цаծուկ իմաստությունն ենք խոսում խորրթով որ աստված հավիտենից առաջ սահմանեց նրան մեր парքի համար որ նայս աշխարի իշխաններից ոչ ոք չճանաչեց քանի որ եթե ճանաչած լինեին парքի ጢրոջը խաչը չէին հանի առաջին կորինթացիների թուղթ երկրորդ գլուխ 7 եւ 8 խոսքեր Այս հատվածը հստակ ցույց է տալիս, որ եթե սատանան իմանար Աստծո ծրագիրը, նա կփոխեր իր մարտավարությունը։ Ահա թե ինչու Աստված պետք է ծածուկ գործեր։ Ցանկացած ակնհայտ գործունեության դեպքում սատանան պատասխան քայլեր կձեռնարկեր։ Ձեր առատ մտակարարումը չի կարող ակնհայտ դառնալ ոչ միև այն վերցնելու կամ հնձելու պահը նույն պատճառով։ Կամի խոսքը որը ես օգտագործում եմ տարիներ շարունակ աստծո գանձերը ཐակնված են ոչ թե ձեսնից այլ ձես համար ཐակնված ձեսնից ձես համար շատերն ասում են ինձ որ yerani աստված չսпасեր ոչինչ վերջին պահը իր պատասխանները տալու համար բայց իմ անկեր աստված չի անհանգստանում նա գիտի թե երբ դուք պետք է փակեք ձեր հաշիվները Եվ ձեր օկտի համար է, որ չափազանց ող չի հայտնում իր ձերքը, որպէսի Սատանան չկարողանա խրել այդ պատասխանները։ Եվ քեզ պիտի տամ խավարի միջի գանձերը եւ ծածուկ տեղերում ող պահված հարստությունները, որպէսի իմանաս թէ ես եմ Տերը, որ կանչեցի քեզ քո անունով, Իսրայելի Աստուածը։ Եսայի մարգարեութիւն 45-րդ գլուխ 3-րդ խոսք ծածուկ տեղերում пахած հարստություններ սա շատ ավելի հետաքրքիր է, քան լավագույն հոլիվուդյան ֆիլմի սցենարը թույլ տվեք մի օրինակ ^{*} բերել այն մասին, թե ինչպես աստված օգնեց ինձ վերցնել կրկնակի չափ նիմ գործարար կյանքում տարիներ առաջ ուսումնասիրում էի ինձ ֆինանսական ընկերության տարեկան հաշվետվությունը թեև ես գոհ էի որ ազատվել էի պարտքերից եւ արդեն որոշ գումար ունեի բանկում Սակայն գիտեի որ կար ավելին։ Ես տեսնում էի այնքան նախագծեր Աստո ժողովարության մեջ, որոնք ցանկանում էին ֆինանսավորել։ Այնքան շատ ցորց կար եւ այդ ամենի համար փող էր անհրաժեշտ։ Երբ աղոթում էի դրա համար, Տերը սկսեց բացատրել ինձ թե ինչ են նշանակում կտորները։ Սկզբում չի հասկանում թե ինչ նա նկատի ուներ, սակայն շարունակելով աղոթել եւ լսել նրան, Ես հասկացա։ Կտորները, ինչպես եւ այն պատմության մեջ, որը կարդացինք, անտեսված էին։ Դրանք չէին արժե որվում եւ անպետք էին համարվում, կամ այն ժանքերի պատճառով, որոնք աննրաժեշտ էին, անպետք թվացող բանը հավակելու համար, կամ, որովհետեւ դրանց արժեքը գնահատվում էր հնացած մեթոդներով իսկ միգուցե մարդկանց սխալ կամ սահմանապակ պատկերացումը դրանց հնարավոր գործածության մասին թույլ չեր տալիս տեսնել թե որքանով դրանց արժեքը կարող է ավելանալ իրենց ներկա պատկերացման համեմատ։ Համոզված եմ, դուք հաճախ եք լսել հետեւյալը։ Մենք միշտ այսպես են կարել։ Կարող եմ ասել, որ այդպես խոսող մարդիկ ամենայն հավանականությամբ չեն ստանա կրկնակի չափը։ Երբ ուսումնասիրում էի իմ ընկերության տարեկան հաշվետվությունը, Աստված բացեց իմ աչքերը, ցույց տալով շատ կտորներ, որոնք ես ողնում էի սեղանին, թեև պետք է հավաքեի։ Մեր առաջնահերթ գործերից մեկն է կազմել յուրաքանչյուր հաճախորդի ամբողջական ֆինանսական բնութագիրը տեսնելու համար նրա ակտիվները եւ պարտքերը։ Դրանից հետո վերլուծություն ենք կատարում, քնննելով այն ֆինանսները, որոնք կարող ենք ուղղել ապարտքերը մարելուն։ Իհարկե, այդ բնութագրում մենք ընդգրկում ենք հաշիախորթի ներքա հիփոթեքային արկավիճակը եւ տոկոսադրույքը այլ վարկային պայմանների հետ։ Այդ ժամանակ մենք նույնպես խորհուրդ էինք տալիս մեր հաշիախորթներին վարկային գիծ վերցնել սեփական միջոցների գravadarmապմ, ինչի շնորհիվ նրանց վարկային քարտերի տոկոսադրույքը ցածրանում էր հասնելով սովորական 21%-ից 6%-ի։ Միայն այդ հնարքի շնորհիվ միջին ընտանիքի խնայողությունները կազմում էին ամսական 500-ից 600 դոլար։ Երբ հնարավոր էր նոման բանանել, մենք ուղարկում էինք մեր հաճախորդերին իրենց բանկեր միացյալ վարկ ստանալու համար։ Երբ ուսումնասիրում էինք ընկերության տվյալները, Սուրբոքին մատնացույց արեց այդ հիփոթեքային վերաֆինանսավորման միջոցը եւ ասաց. Ինչու ինքդ չես ստանձնում այս աշխատանքը։ Մտածելով այդ մասին ես հասկացա. մենք արդեն իսկ շահել ենք հաջախորդի վստահությունը, մենք արդեն ունենք նրատվյալները։ Իվերչո, չէ՞ որ հենց մենք ենք առաջարկել նրան վերաֆինանսավորել իր պարտքը։ Այտաշխա տանկը կազմակերպելու համար ես պետք է բոլորովին նոր ձեռնարկատիրական ճյուղ ուսումնասիրեի, լիցենզավորում ստանայի, դասերի մասնակցեի եւ շատ ավելին։ Ես պարզապես ժամանակ չունեի այդ ամենի համար։ Բայց երբ շարունակում էի աղոթել, Տերը ցույց տվեց, որ վարձեմ մեկ այլ անձնավորության, որը կհիմնadrի եւ կգեկավարի իմ հիփոթեքային ընկերությունը, եւ ես այդպես էլ վարվեցի։ Միայն առաջին տարում սեփական հիփոթեքային ընկերություն ստեղծելը բերեց մեզ 160 հազար դոլարի զուտ շահույթ։ Ես երբեք չէի ստանա այդ գումարը, եթե Թուի չտայի Սուրբ Օկուն մատնացույցանել այն կտորը, որն ուղիղ իմ աչքի արchevեր, բայց որը ես չէի նկատում։ Ես սկսեցի հավաքել ավելի շատ կտորներ, որոնք Սուրբ Օկին ցույց էր տալիս ինձ

Եվ իրականում այդ ճույգը ղերազանց կերպով համապատասխանում էր մեր ընկերությանը։ Այդ կտորն ավելի մեծ եկամուտ ելեց, քան իմ հիմնական գործարար մոդելը, ելնելով միլիոնավոր դոլարներ։ Դա բառացիորեն բազմամիլիոնանոց կտոր էր։ Այնպես որ թույլ տվեք ողորմեն բացատրել սա։ Կրկնակի ճափը ստացվում է հայտնության միջոցով։ Հայտնությունը parzapes այն է, ինչ Սուրբ Օքին սովորեցնում է ձեզ։ Ինչը դուք ինքներդ չեիք իմանա։ Այնպես որ Սուրբ ոգին հայտնում է կամ ցոմ է ձեր աչքերը, որ տեսնեք այն, ինչ դուք չգիտեք։ Սա կոչվում է հայտնված գիտելիք։ Հայտնությունը կրկնակի չափի բանալին է։ Երբ ասում եմ սա մարտիկ հարցնում են։ Ինչպես կարող եմ լսել Սուրբ ոգին։ Ինչպես իմանամ այդ ծածուկ գաղափարները եւ հնարավորությունները ստանալու միջոցները։ Հրաշալի հարց է։ Այս գրքում ժամանակից չի բավականացնի, որ խորապես անդրադառնամ Աստոզայինը լսելուն, այնպես որ կարաչարկեմ իմ գրած գրքերից մեկ ուրիշը, որը կոչվում է Մկրտություն Սուր փոխով։ Դուք կարող եք գնել այն Ամազոնից կամ մեր կայքից։ Այդ գրքում կիմանաք ավելին այն մասին, թե ինչպես է Սուր փոքին գործում, որเปզի հայտնի մեզ Աստոզ ածուկ ծրագրերը որրպէսի մենք բարգավաճենք այս երկրային դիրույթում ուղիղ սատանայի քթի տակ եւ նա ոչինչ չկարողանա անել դրա դեմ բայց որպէսի ճիշտ կերպով ուղորթեմ ձեզ գարթան կարաչին կորնթացիների 14-րդ գլխի 2-րդ խոսքը որովհետեւ յուրականչյուրը ով խոսում է լեզվով չի խոսում մարդկանց այլ աստուն իրականում ոչ ոք չի հասկանում նրան նա խորհուրդներ է խոսում իդ հոկով 4-րդ խոսքում գրված է նա ով խոսում է լեզվով կառուցում է իրեն կառուցել բառը նշանակում է ղրատ կամ գիտելիք փոխանցել ես ունեմ դրա կարիքը եւ դուք նույնպես աստվածաշունչը խոսում է լեզվով խոսելու մասին ինչպես որ ողոսը նկարագրում է հոգով աղօթելը ես ուզում եմ ղրախոսել ձեզ Անկախ այն բանից, թե ինչ եք դուք լսել Սուրբ ոհքու այս պարկեվի մասին, որ այն անցել է արաքյալների ժամանակվա հետ կամ որ այն սատանայից է, կարդացեք Ձեր Աստվածաշունչը։ Ոհքով աղոթելը parzapes այն է, երբ Սուրբ ոհքին աղոթում է Ձեր միջոցով այս երկրային տիրույթում, որ պեսի նրա կամքը կատարվի, եւ սատանան չհասկանա թե ինչ է տեղի ունենում։ Փոքով աղոթելը կարևոր բանալի է երկընքից դەسելու համար։ Եվ ես խրախուսում եմ ձեզ, որ ուսումնասիրեք այն, ինչ ասացի։ Եվ եթե հարցեր ունեք, ձերկ բերեք իմ ղիրքը։ Ես գիտեմ, որ այն կօգնի ձեզ ավելի լավ հասկանալ Սուրբ Օհքու այս զարմանալի պարկեւը, որը պատկանում է ձեզ։ Ուզում եմ ավարտել այս ղիրքը երկու աստվածաշնչյան հատվածներով, որոնք ըստեյության ամփոփում են այս գլուխը։ Բայց նրան, որ կարող է առատության ունել բոլոր բաներից ավելի, քան որ խնդրում ենք եւ իմանում այն զորության çapով, որ մեզանում ներգործում է։ Նրան փառք լինի եկեղեցում, որ Քրիստոս Հիսուս ում է։ Բոլոր դարերում հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Եփեսացիների 3-րդ գլուխ 20 եւ 21 խոսքեր։ Դուք չեք կարող ընտրել այն, ինչի մասին չեք մտածել։ Ներկայումս ես, ես երկու ինքնաթիռ ունեմ. փոքր ինքնաթիռ, որը վարում եմ թրիչքը վայելելու համար, եւ իմ աշխատանքային ինքնաթիռը, որով թռչում եմ ամբողջ Ամերիկայի միացյալ նահանգներով։ Երբ մտածում էի իմ գործի համար ինքնաթիռ գնելու մասին, ես ցնցվեցի գներից։ Ինքնաթիռներ նեժան չեն։ Դա կարծես տարհամոզեց ինձ եւ մտածեցի. ես կարող եմ աշխատել առանց ինքնաթիռի։ Իվերջո այն շատ թանկ արժե։ Բայց ամեն շաբաթ օգտվում էի կոմերցիոն չվերտներից, իսկ միամից ես կատարեցի 23 թրիճկ։ Դա հոգնեցուցիչ էր։ Այո, ես կարող էի ասել, որ մտակարարված էի, իմ բոլոր թրիճկները վճարված էին։ Ես կարիք չունեի անձամբ վճարել դրանց համար։ Բայց այդ թրիճկերի պատճառով կորցնում էի իմ հանգիստը։ Թրիճկները չեղարկվում կամ աշանում են եւ ամեն ինչ խառնաշփոտի է վերածվում։ Դա այն շապ պատվա հագիստը չէր, որի կարիքն ունեի։ Իվերչո ես խոստովանեցի, որ սահմանափակում էի Աստուծուն այդ նա կրկնակի չափի աստված է։ Դրենդան եւ ես շուրջ մեկ տարի շարունակ տատանվում էինք ինք ինքնաթիր գնելու հարցում։ Եվ ես շղճումով եմ ասում այս մասին։ Վերջապես Աստված ուղեց մեր աշադրությունը մի ինքնաթիրի վրա ասելով որ արդեն 2 տարի է փորձում էր տալ այն մեզ մենք ապաշխարեցինք եւ որոշում կայացրինք մենք ցանեցինք մեր սերմը հենց այդ ինքնաթերի համար որը ցանկանում էինք եւ որը մեզ պետք էր անելով դա մենք ստացանք այն երկու ամիս անց Այդ ընթացքում Աստված տվեց ինձ իմաստություն եւ բարեհաճություն մի քանի գործարքներում եւ ճիշտ պահին ես ունեցա ինձ անրաժեշտ գումարը։ Այո, Աստված կրկնակի չափի Աստված է։ Կարելի է ասել, որ ես տարբերություն զգացի։ Անզապ էն ինչ համար տարբերությունը սեփական ինքնաթիռն ունենալու եւ կոմերցիոն շվերտներից օգտվելու միջև Նման է 70 կիլոմետր հեռավորությամբ գտնվող մի վայր հետանվով կամ մեքենայով գնալուն։ Այո, եւ աստված երկու տարի փորձում էր Տալինց այդ ինքնաթիռը։ ինչ ես նայում էի իմ հագեցած վիճակին եւ կուրորեն չէի տեսնում այն կրկնակի չափը, որն աստված արդեն մտակարարել էր։ Ես հստակ պետք է տեսնեի այն։ Մի գուցե դուք վարում եք մի մեքենա, որն այնքան անսարք է որ պատտելով բանալին աղոթում եք, որ շարժի չեմիանա։ Դատարեք նայել ձեր դատարկ բանկային հաշվին եւ որոշումներ կայացնել գոյատևելու մասին՝ հիմնվելով դրա վրա։ Փոխարենը թույլ տվեք, որ կրկնակի չափի աստված ցույց տա ձեզ այն կտորները, թագնված բաները, որոնք պետք է տեսնեք, որเปզի ազատություն ստանաք եւ վայելեք շափատվախաղաղությունը եւ հանգիստը։ Նա ծրագիր կտա ձեզ եւ ցույց կտա թե ինչպես կտարեք այն, եթե դուք միայն խնդրեք նրան։ ինչպես ասաց Հիսուսը, որ բան չկորչի։ Կրկնակի շապն արդեն իսկ տրված է ձեզ։ Ուրեմն մնում է շափատ վահանգիստ Աստծո Ժողովրդի համար, որովհետեւ յուրաքանչյուրը, ով մուտք է գործում Աստծո հանդեսի մեջ, նույնպես հանդստանում է իր գործից։ Ինչպես որ Աստված հังստացած իրենից Եբրայցիների 4-րդ գլուխ 9-ը եւ 10-ը խոսքեր Համոզված եմ, որ այս գիրք նորշնություն է թե զես համար եւ թե Տեր Հիսուս Քրիստոսի հետ ձեր ընթացքի համար։ Ինչպես նշեցի այն երկրորդն է, ձեր ֆինանսական հեղափոխությունը գրկաշարում։ Այս գրկաշարը բաղկացած է 5 գրքից։ Սպասեք հաջորդ գրքին մեր կայքում։ Númpes կարող եք ընդգրկվել մեր ուսուցողական ծրագրում, որը կոչվում է Հեղափոխական թիմ։ Կարող եք իմանալ ավելին Հեղափոխական թիմի մասին մեր կայքում։ Gary եւ Drendakis-ները Forward Financial Group ընկերության հիմնադիրներն ու տնօրեններն են։ Այն գտնվում է Ohio նահանգի New Albany քաղաքում։ Հեռախոսահամարը՝ 1-800-815-0818։ Gary եւ Drenda Kissiner-ը հովվում են հավատքի կյանք եկեղեցին՝ Օհայո նահանգի Նյու Ալբանի քաղաքում։ Gary եւ Drenda Kissiner-ի այլ նյութերի համար այցելեք fatelifenow.get.com, garykissi.com եւ drenda.com կայքերը։